ինչ-որ ռումբ է տեղադրված։ Ես տնորեն եմ եւ եկել եմ տեսել եմ որ այդպես խնդիր կա, հիմա փորձում եմ մասնակցել ստուգենք, դա ինչ կեղծ զանգ է եղել, թե ինչու մի բան կա։ Ինչ-որ ճշտամիներ բան ունեք, որ ինչ-որ պատասխան ունեն անհրաժեշտ ճարով, չկա դա։ Ոչ աշխատող արգանք վայելող ընկերությունը ամեն ոլորտում, ասինքն հիվանդանոցային, ամբուլատոր, չգիտեմ, պոլիկլինիկա, նախարարություն, սա անհասկանալի մեր համար հանելուկ է։ Not the good.